Նախապես զգուշացնեմ, ենք, որ այդ կապակցությամբ որևէ հարցի չէ պատասխանի, որտեղ իմ ցանկացած պատասխան կարող է ընկալվել որպես տախնական կարծիքի արտահայտում, որի իրավունքը ես չունեմ։ Դուք ինգիլում ամենանից Վահե Գրիգորյանի ներկայացրած հիմքերի կրկնում եմ, որևէ հարցի չեմ պատասխանի դրա վերաբերյալ։ Իսկ նախագծին ծանոթացել եք, այնտեղի դրույթները ձեզ համար ընդունելի են թե չէ։ Եթե ես ասեմ ընդունելի են կամ ընդունելի չեն, դա նշանակում է ես կաշկանդեմ գործը իմ կողմից գործի քննությանը մասնակցելը։ Կրկնում եմ, անպայման կասկած մի ունեցեք, որ սահմանադրական դատարանում լինելու է օբյեկտիվ քննություն։ Հաշվի առնելով, որ իրավիճակների ներկայացուցիչները մարտի 1-ի զոհերին հաստաբանները կարծիք են հայտնում, նաև Վահե Գրիգորյանը, որ մարդիկ, ովքեր այսօր սահմանադրական դատարանում են, անդամները, նրանք օգնական մոտեցում ունեն, եւ Հրայր Թովմասյանն էլ այդ մարդկանցից մեկն է։ Հիմա մյուսները դատարանի որոշումը կլինեն այդ հարցերի պատասխանը։ Իսկ ընդհանուր առմամբ սահմանադրական դատարանում Հրայր Թովմասյանի պաշտոնավարման ժամանակահատվածի վերաբերյալ, նրա գործողությունների վերաբերյալ ինչպիսի տեսակետ ունեն եւ լեգիտիմության մասով ինչ կասեք։ Դուք թվեք պատասխանեմ որևէ հարցի։ Որպես դատավոր, օրինակ ձեզ տարօրինակ չէր, որ մի դատավորի բարեկամ հարազատական կապ ունեցող փաստաբանը ներկայացնում է դիմում եւ այդ դատավորը ընդհանրապես ձայն չի հանում եւ իր այդ գործի մասնակցության հնարավորության հարց եք տալիս, եկեք չփորձենք որևէ ձևով։ Ես նախապես ասացի, որ այդ հարցերից եւ ոչ մեկին ես այսօր չեմ պատասխանել։ Ես դատարանին վերաբերող հարցնամ 3 արտահայտումները ուղղակի անդրադառնալով մի հետ եւ համանդրական դատարան ուղարկված դիմումներին, ազգային ժողովը ստացել է համանդրական դատարանի կողմից օրինակը հայերեն, սակայն այն չի եղել ստորագրված եւ չի եղել ամսաթվով։ Ինչպես սա կբացասեք տիկին Բուրնյան, ինչու է ազգային ժողովը ուղարկվել մի փաստաթուղթ, որտեղ չկա ստորագրություն, չկա ամսաթիվ, սա կասկածների տեղիք չի տալիս։ Ինչ ստորագրության մասին։ Ոսկա հասում է մի հետ եւ համանդրական դատարան ուղարկված դիմումների հայերեն օրինակի մասին։ Մի հետ եւ Վենետիկի մասին։ Վենետիկի անձնակազմով։ Որտեղ ստորագրվել է անգլերեն տարբերակը։ Իսկ հայերեն է։ Ենթադրում եմ, որ ստորագրվել է անգլերեն տարբերակը, որտեղ նամակը պետք է գնար այդ կառույցներին։ Հայերենը կարող է թարգմանվել, կծվել որպես պաշտոնական թարգմանություն կամ լինել հայերեն, պաշտոնական թարգմանել անգլերեն եւ չունենալ ստորագրություն։ Անգլիան տարբերակի վրա, որը գնացել է Եվրոպական դատարան եւ Վենետիկ, բնականաբար ստորագրում։ Սա դիք համարվում է իրավական ուժ ունեցող փաստաթուղթ։ Ազգային ժողովում փաստաթուղթ։ Իրավական ուժը այն որոշմանն է, որոշումը, որով որոշվել է դիմել եւ որով որոշվել է թե ինչ հարցեր առաջադրել։ Համանդրական դատարանի այդ որոշումը դրված է կայքում, դա աշխատակարգային որոշում է եւ կարող եք ճանաչել։ Ազգային ժողովում կասկածներ են հայտնում, որ այդ փաստաթուղթը չի կազմվել համանդրական դատարանում, որ դատավորները անդամները տեղյակ չեն եղել։ Անձամբ ես տեղյակ եմ եղել։ Պարոն Օրբելյան, համազգային դատարանական գրասենյակում է կազմվել։ Գիտեք, ամեն ինչ կարելի ասել, բայց հիմնավորումներ վերելը դժվար է։ Դիտիկին Գյուղանյան, կեսաթոշակային համակարգի անցնելու այդ առաջարկի հետ կապված ես արդեն մի անգամ դրան պատասխանել եմ։ Շատ քիչ ժամանակ է մնացել։ Ես կարող եմ ասել իմ տեսակետի մասին, ես կարող եմ ասել իմ փոխարեն, ես չեմ պատրաստ։ Վահե Գրիգորյանը խոսակցություններ էլ նաև գնում մասնագիտական շրջանակներ, որ միգուցե ինչ-որ մի փուլում համանդրական փոփոխությունների արդյունքում համանդրական դատարանը եւ վճռաբեկ դատաները միավորվեն, գերագույն դատարան այսպես ստեղծվի, որպես համանդրական դատանի դատավոր ինչ կարծիք ունեք։ Համանդրական փոփոխությունների առաջարկները կդրվեն սեղանին, կտեսնենք։ Եվ դերաբերությունները ինչպես է կգնահատվի Գյուլումյան, ընդհանուր առմամբ համանդրական դատանի հետ կապված թե այդ կենսաթոշակի, թե հիմա ազգային ժողովում քննարկում, սա ինչ ուղերձ է համարում իշխանությունների կողմից, ինչպես է գնահատում, ինչպես կարող է արդեն ձեր աշխատանքը։ Թույլ տվեք, ես որևէ քաղաքական գնահատական չտամ։ Համանդրական դատարանը այն կառույցն է, որի գործունեության հետ կապված միշտ կարող են լինել տարբեր կարծիքներ, եւ եթե մենք զբաղվենք այդ կարծիքների վերլուծությամբ, ապա մենք կարող ենք առնվազն խախտել մեր քաղաքական չեզոքություն եւ զսպվածություն ցուցաբերելու մասին օրենսդրական պահանջը։ Դիտիկ ձեզ գործեր քննելու, օրինակ Ռոբերտ Քոչարի գործի քննության առումով ոչինչ չի կարող կաշկանդել
գործ քննելու եւ դրանցով անաչառ որոշում։ Ինչ գյուլումյա 3 հայտի դարձավ երեխաների ՍԴ անդամները, դատավորները տեսնում են կարիք համանդրական փոփոխությունների, այն փոփոխությունների, որով այսօր որոնք այսօր առաջարկում է նոր կառավարությունը։ Գիտեք, համանդրական դատարանի անդամին նման արձտալը ես կորեկտ չեմ համարում։ Իսկ եթե համանդրություն են գյուլումյան։ Իսկ եթե ին վերաբերյալ արդեն նկատում եմ դատանին, այսինքն դատան միավորվի վճռաբեկի հետ կամ Իսկ քաղաքական իշխանությունը եթե կորոշի եւ այդպիսի օրինակից կմտցնի, դու գիտեք, որ դատարանի վերաբերյալ գլուխը կարող է փոփոխվել միայն հանրակրելով եւ ժողովուրդը դրան հավանություն կտա հանրակրելով կթումբի, ապա ես ոչինչ Արարատ Միրզա, այնտեղ կլինի մի հատ համանդրական դատարանի քաղաքական չեզոխության մասին եւ անկախության մասին։ Այսօր դուք համանդրական դատարանը չեք համարում քաղաքականացված մարմին։ Ոչ, իհարկե։ Տիկին Գյուլումյան 3 հայտնի դարձավ, ներեցեք մեր քաղաքական, հա, կապերին։ Անկախ համանդրական դատարանի Գիտեք, մեր հասարակությունը այնքան փոքր է, մեր մոտ կան նաև կապեր ունեցող այսօրվա քաղաքական ուժերի հետ։ Ես ինքս եւ Մյուսի եւ Մեկի հետ կապեր ունեմ, ինչի մասին է խոսքը։ Մենք փոքր հանրության մեջ ենք ապրում, ասեք, ձեր ընտանիքում, ձեր բարեկամության շրջապատում չկան եւ Մեկի եւ Մյուսի ներկայացուցիչներ։ Ինչ կապերը չեն արդեն։ Դատավորը պետք է կարողանա այդ ամենի պայմաններում լինել անաչառ եւ անկախ։ Բայց անաչառ եք դուք, հասարակությունը չի վստահում համանդրական դատարանին։ Գիտեք, ես չեմ կարծում, թե այն 10 հոգին, որ եկան համանդրական դատարանի դիմաց կանգնեցին, դրանք հասարակություն։ Տիկին, Գյուլումյան 3 հայտի օրերս հայտի դարձան, որ Վահե Գրիգորյանը չի մասնակցել համանդրական դատարանի նիստերից մեկին, 10 այդ թվում 10 դատաքննության։ Սա ինչ է ենթադրում, ինչ գործընթաց է, հիշեք նախ նման նախադեպ, որ դատարանի անդամը չմասնակցի այս նման նախադեպ չեմ հիշում։ Եվ ինչ գործընթաց է սրանից հետո սպասվում։ Առայժմ չեմ կարող ասել, թե ինչ գործընթաց է սպասվում, իրավականը, բայց իրավական առումով համանդրական դատարանի մասին օրենքի համապատասխան մենք պարտավոր ենք նիստերին մասնակցել եւ որոշակի ժամանակ ընթացքում որոշակի քանակով նիստերի չմասնակցելը կարող է կարգապահական պատասխանատվության կարգապահական պատասխանատվության համար կարող է գործընթացը սկսվել հենց համանդրական դատարանում 3 դատավորի դիմում։ Իսկ խորհրդարանը լիազորությունների դատարացման առումով ով է գործընթացը։ Իսկ այս պահին հիմք տեստում եք, թե չէ 10 նիստի արդեն չի մասնակցել եւ հարգելի չեն համարվել, հա դրանք։ Ես անձամբ ես չեմ նախաձեռնի նման բան, չեմ կարող ասել։ Տիկին Գյուլումյան, Ռոբերտ Քոչարյանի գործով համանդրական դատանի որոշման հետ կապված տարբեր մեկնաբանություններ եղան, օրինակ փաստաբանները Քոչարյանի գտնում էին, որ նա նույն պահին պետք է ազատ արձակվի, այս առումով ինչ կարող եք ասել ձեր ուներ, այսինքն ՍԴ-ի որոշումը պետք է ծանոթի դերի տարակարգումների տեղի հստակ էր։ Գիտեմ, որ վերաբերում են երկու անդամի կարծիքին, որոնք արտահայտել են պարոն Գյուխյանի եւ պարոն Դիլանյանի, որոնք ըստ էության գալիս էին ասելու, քննադատում են ՍԴ-ն չշտապել այդ որոշումը։ Գիտեք ինչ, համանդրական դատարանի որոշումները դրանք, այսպես ասած, կոլեգիալ մարմնի որոշումներ, որը ենթադրում է, որ կարող են որոշումները ընդունվել ընդ 5-4 ձայների հարաբերակցությամբ, բայց որոշում է մեծամասնությունը։ Ողջունելի է, երբ որ որևէ որոշում իմ համար առնվազն ողջունելի է, երբ որ միաձայնությամբ չի ընդունվում որևէ որոշում, հնարավոր է, որ լինեն այո առանձին կարծիքներ, առանձին կամ հատուկ կարծիքներ, ընդունված պրակտիկա է եւ բոլոր համարա կոլեգիալ, այսպես ասած, դատական մարմիններում, ըստ եվրոպական դատարանում այդ ընդունված, որտեղ ես ինքս եմ հատուկ կարծիքներով հանդես եկել, այստեղ եմ հատուկ կարծիքներով հանդես եկել, եւ քաղաքական գնահատականներ կային, կարծես թե այդ հատուկ կարծիքների մեջ նշվում էր, որ ՍԴ-ն շտապել է։ Հիմա ես դրան կպատասխանեմ, այսինքն որպես իրավաբանների նրանց արտահայտած կարծիքը ես միանշանակ հարգում եմ, եւ ցանկացած հատուկ կարծիք ուղղված է նաեւ իրավունքի զարգացման, որտեղ այս պահի կարող է օրենսդրական կարգավորումը այլ եզրակացության բերեն, համանդրական կարգավորումները այլ եզրակացության բերեն, բայց իրավունքը զարգանա եւ հետագայում պարզվի, որ ասենք հատուկ կարծիքի հեղինակը միգուցե ավելի ճիշտ էր։ Իսկ ինչ վերաբերվում է հապճեպությանը, ես իհարկե առանձին կարծիք, հատուկ կարծիք գրելու ծռնկ պահ կմնայի նման արտահայտությունից, առաջին հերթին, որովհետեւ դա օրենքից չի բխում։ Համանդրական դատարանի մասին օրենքի համապատասխան, երբ որ մենք ստանում ենք անհատական դիմում, մենք պարտավոր ենք այն քննարկել 3 ամսվա ընթացքում։ Եվ բացառիկ դեպքերում դատարանի պատճառաբանված որոշմամբ այն կարող է հետաձգվել եւս 3, այսինքն ոչ թե 3 ամսով, այլ կարող է հետաձգվել, բայց ոչ ավելի, քան եւս 3 ամիս, այսինքն 6 ամսվա ընթացքում մենք պարտավոր ենք որոշում կայացնել, բայց կանոնը 3 ամիսն է։
մաքսիմումը 6 ամիս։ Հիմա մենք որոշում ենք կայացրել 4-րդ ամսում։ Ձեր գնահատականն եմ թողնում, դա հապճեպ է։ Այսինքն դիկին գյուղում է, մասին որոշում է դիկին գյուղում։ Ոչ, ոչ, ես կրկնում եմ, կարող են տարբեր իրավաբաններ տարբեր կարծիքներ ունենալ։ Եվրոպական դատարանում մենք որոշումներ ենք ունեցել, ներկայացնում եմ, շարունակեմ, հետ Չիրագը վնդեմ Հայաստանի Հանրապետության գործող ընդունելիության դիմում մեծ պալատում ընդունվել է 9-8 ձայների հարաբերակցությամբ։